Ամերիկյան համալսարան Չեխովն էր այցելել։ Ոչ ոք չեք սխալվում, հենց ինքը Անտոն Պավլովիչ Չեխովը։ Սակայն վերջինս, չգիտես ինչու, ողջ ունեց ոչ թե համալսարանի ներկայացուցչությանը, այլ իր դպրոցի սաներին և ուսուցիչներին։ Եվ ոչ միայն ողջ ունեց, այլև ի պատասխան իր այս հուշարձանի, որ բացվել էր դպրոցի շրջանավարտների աջակցությամբ, այսպիսի տորտ նվիրեց։ Չեխովի անվան դպրոցը 50 տարեկան է։ Եթե մարդու համար դա տարիք է, ապա դպրոցի համար սերունդներ։ 4500 շրջանավարտ ենք ունեցել և էլի կունենանք։ Հպարտությամբ նշեց Նելի Ալեքսանյանը, որ 30 տարի զբաղեցրել է դպրոցի տնօրենի պաշտոնը, ուտող մածառը հանձնել Գայանե Սարուխանյանին, ու վերջինս պարտավորվում է հանձնել մյուս տնօրենին։ Դե ինչ, մաղթեն դպրոցի սաներին միշտ այսպես հասկանալ Չեխովյան հերոսներին ու կյանքում իրագործել իրենց ուսուցիչների պատգամները։ Լիլիթ Յալյան, Կարեն Սարգսյան, ԱԻՊՖ։